Սպորտուն ամարզայնի եթերում մոլորակ լրատվականն է, ես Անիտ Կապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետարանում աշխատանքային տարին սկսված է տեղի ունեցել այս տարվա առաջին խորհրդակցությունը։ Անդրադարձը կատարվել մի շարք օրակարգային խնդիրների, նիստի բոլոր կարևոր մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ 2016 թվականի առաջին աշխատանքային խորհրդակցությունն անցկացվեց մարզի գլխավոր կառույցում։ Մարզի գլխավոր Պաշտոնյան նախ գոհունակությամբ նշեց, որ մարզպետարանը հստակ ժամկետների մեջ լիովին իրականացրել է տարեկան ծրագրով նախատեսված բոլոր աշխատանքները։ 2015 թվականի նման այս տարի ևս մեծ լուրջ մարտահրավերներ են սպասվում, որոնք պետք է պատվով հաղթահարենք, նշեց Արթուր Նալբանդյանը։ Լուրջ աշխատանք կա սպասվում, որպեսզի կարողանանք այդ մարտահրավերները հաղթահարենք, այն տարբերակ չունենք։ Տարին սկսվեց իր դժվարություններով, հատկապես արտակարգ իրավիճակների առումով և մեր սուր վարակիչ հիվանդությունների գրիպի հետ կապված, մինչև հիմա այդ խնդիրը բաց է։ Հետո արդեն 2015-ի դեկտեմբերի 31-ից մինչև հունվարի 13-ը մարզի տարածքում գրանցված ավելի քան 50 արտակարգ դեպքերի վերաբերյալ խոսեց Լոռու մարզի փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը։ Վարչության պետի տեղեկացմամբ այդ օրերին գրանցված առատեղումների և ամանորի կապակցության փրկարարական ծառայությունը գործել է արտակարգ ռեժիմով և արձագանքել բոլոր ահազանգերին։ Այս առումով նա չափազանց կարևորեց օպերատիվ համագործակցությունը Լոռու մարզպետարանի և համայնքների ղեկավարների հետ։ Անտոնյանը խոսեց նաև հանդիպած խնդիրներից։ Ուզում եմ նշեմ այն խնդիրները, որը առաջացնում են համատիրությունները։ Լուրջ հարց ունենք ստեղ և ազգագնացության դժգոհությունը և իրական պատկերը։ Ուրեմն ի՞նչ է ստացվում։ Այսօր բնակարանների մեծ մասը դատարկ են, բնակիչներ չկան, այս տների խողովակները լրիվ հոտած են, ջրերը տրաքում են, լցվում են տները, այլ չեմ ասում խցանումներ, կոյուղիների բանի։ Տասնյակ զանգեր, որ ասենք անմարդիկ զանգում են տոնական օրերին և չենք կարողանում այդ հարցը լուծենք։ Ես չգիտեմ համատիրությունը, ռոզի համատիրությունը նախքին են ժեկերն են, որ պետք է իրանց ֆունկցիաները կատարեն, բայց ես այդ ամենը չտեսա և չենք կարող մարդկն են և գտնում ենք հարցի լուծումը չենք կարող։ Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությանն Արթուր Նալբանդյանը հանձնարարեց շրջաբերականներ ուղարկել դպրոցների տնօրեններին, մինչև դպրոցական արձակուրդների ավարտը, կրթօջախները պատրաստականության վիճակի վերելու, ջեռուցման խնդիրները կարգավորելու վերաբերյալ։ Իսկ քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանն էլ տեղեկացրեց, որ մարզում անանցանելի ճանապարհներ չկան, քաղաքաշինական ընթացիկ աշխատանքներն էլ ընթանում են բնական օնհունով։ Տարին նաև ընտրական է լինելու։ Լոռու մարզպետարանի տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմնի հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանը տեղեկացրեց, որ տարին հագեցած է լինելու թիմ ընտրություններով։ Հունվարի 3-ին դարպաս համայնքում արդեն իսկ անցկացվել է համայնքի ղեկավարի ընտրություն, համայնքի ղեկավարը ընտրվել է Արմեն Ալոյանը։ Հաջորդ ընտրությունը հունվարի 24-ին է Մղարտ համայնքում։ Մի շարք այլ համայնքներում ևս այս տարի տեղի կունենան համայնքի ղեկավարների և ավականու ընտրություններ։ Մարզպետը նշեց նաև, որ մարզի համայնքների ղեկավարների 2015 թվականի տարեկան հաշվետվություններին պարտադիր ներկա կգտնվեն փոխմարզպետները, որոշ համայնքներում էլ ներկա կլինի հենց մարզի ղեկավարը։ Նախորդ տարվա սեփական եկամուտների կատարողականը կազմել է 99.8%, որը 2014 թվականի համատությամբ նույն ցուցանիշից ավելի է շուրջ 41 միլիոն դրամով։ Կատարողական ցուցանիշով, աճի տեմպերով ու աճի բացարձակ ցուցանիշով Լոռու մարզը հանրապետության մարզերի մեջ երրորդ տեղում է։ Խորհրդակցությանը խոսվեց նաև մարզում գրանցված գրիպի դեպքերի մասին։ Արթուր Նալբանդյանը տվեց հանձնարարականներ։ Իսկ թե ինչպիսին է պատկերը Լոռու մարզում, մոլորակը հատուկ անդրադարձ է կատարել։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կրկին անդրադառնում ենք մարզում տիրող առողջապահական իրավիճակին։ Լոռիում խոզի գրիպի երկու վիրուսակիր կա, հիվանդանոցները հիմնականում հոսպիտալացված են սուր շնչառական հիվանդություններով ու թոքաբորբով։ Մարզում տիրող իրավիճակի մասին այսօր մոլորակին հարցազրույց է տվել առողջապահության ոլորտի գլխավոր Պաշտոնյան, Վաչե Մատինյանն է պատմում։ Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը, հաշվի առնելով Հայաստանի առողջապահության նախարարի միջնորդությունը և հիմք ընդունելով Հայաստանի վարչապետի կարգադրությունը, հայտարարել է, որ համակրթական, նախակրթական և միջին մասնագիտական ծրագրեր իրականացնող պետական ուսումնական հաստատություններում ձմեռային արձակուրդները կրկին երկարաձգել մինչև հունվարի 25-ը։ Այս որոշումը չի տարածվում բարձագույն ուսումնական հաստատությունների վրա։ Հունվարի 14-ի ժամը 10:00-ի տվյալներով Հայաստանում սուր շնչառական հիվանդություններով ստացիոնալ բուժում է ստանում մոտ 950
50 մարդ, որոնցից 796-ը մինչև 18 տարեկան երեխաներ են։ Թոքաբորբով հոսպիտալացվածները 422-ն են, որոնցից մոտ 200-ը մինչև 18 տարեկան երեխա։ Վերակենդանացման բաժանմունքում բուժում են ստանում 92 հիվանդ, H1N1 վարակից վերջին շրջանում մահացել է 11 մարդ, որոնցից 3-ը 2015 թվականին։ Լոռու մարզում մահացության դեպքեր չեն գրանցվել։ Մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Ամբարյանը նշում է, որ ներկայումս լոռու մարզում հայտնաբերվել է H1N1-ի 2 վիրուսակիր։ Մարզում հիվանդների թիվը մեծ է, հատկապես մարզկենտրոնում և Սպիտակում, իսկ Ստեփանավանում, Տաշիրում և Ալավերդիում հիվանդների թիվը վերջին շրջանում ավելանում է։ Լոռու մարզում թվերը գնալով ակտիվանում է, ուրեմն տարածվածությունն է մեծանում, եթե առաջին օրերին մեծ էր կոնցենտրացիան, ավելի մեծ էր Վանաձորում և Սպիտակում, եթե նշեցի, որ արդեն Ստեփանավանում էլ մենք որոշակի դեպքեր ունենք նաև Ալավերդիում, Տաշիրում էլ արդեն ունենք 1-2 դեպք, այս պահին Լոռու մարզի բժշկական հաստատություններում հպարկած են 53 սուրճնչական վարակներ, որոնցից 39-ը կազմում են երեխաներ և 40 թոքաբորբով հիվանդներ ունենք, որոնցից 18-ը կազմում են երեխաները։ Մարզում սուրճնչարական հիվանդություններով հոսպիտալացվել է 5 հղիկին, վերջիններիցս մեկը Սպիտակի բժշկական կենտրոնից տեղափոխվել է Երևան։ Էրեբունի բժշկական կենտրոնը տեղափոխվել նաև 1 թոքաբորբով հիվանդ, ով նույնպես նախ հոսպիտալացվել է Սպիտակի բժշկական կենտրոնում։ Ախտորոշվել է Չերկոմանի թոքաբորբ, այս պահին հղի հետ կապած որոշակի բուժակամիջոցառումներ է իրականացնում, չի բացառվում, այսօր իրականացվի կեսարյան հատում և ծննդալուծվի, այսինքն մոր և երեխայի կյանքին այս պահին վտանգ չի սպառնում։ 1 թոքաբորբով հիվանդ նաև Սպիտակի տարածաշրջանից տեղափոխվել են Երևան, Երևանի բժշկական կենտրոն, վիճակը բավարար է, կյանքին վտանգ չի սպառնում, նրա մոտ հայտնաբերվել են նաև այլ սոմատիկ հիվանդություններ, այսինքն վիճակի ծանրացման հիմնական պատճառը կազմել է ոչ թե սուրճնչական հիվանդությունը կամ թոքաբորբը, այլ կազմել են սոմատիկ հիվանդությունները։ Սամվել Լամբարյանը նշում է նաև, որ մարզում առողջապահության ոլորտում ծանրաբեռնվածությունը մեծ է, տոնական օրերին գրանցվել է շտապօգնության մոտ 1000 կանչ, որը համեմատած անցած տարիներին ավելացել է 10-15%-ով։ Եղել է 115 տրամով հիվանդ, որոնցից 14-ը հոսպիտալացվել են։ Ծանրաբեռնվածության առումով բժշկական հաստատություններում հիմնական ծանրաբեռնվածությունը բաժին է ընկնում Սպիտակի և Վանաձորի բժշկական հաստատություններում, թվերը մեծ են Սպիտակում և Վանաձորում։ Աշիր, Ստեփանավան, Ալավերդի բժշկական հաստատություններում ծանրաբեռնվածության մեծացումը սկսվել է 3-վանից, մինչև այդ Ստեփանավանում, Տաշիրում, Ալավերդում մենք հիվանդներ չենք ունեցել։ Մարզում սուրճնչարական հիվանդություններով և թոքաբորբով հիվանդությունների վիճակագրությունն ըստ քաղաքների հետևյալ տեսքն ունի։ Ալավերդի սուրճնչարական հիվանդության 1 դեպք, 1-ն էլ երեխա, թոքաբորբի 1 դեպք, մեծահասակ։ Ստեփանավանում 9 սուրճնչարական հիվանդության դեպք, 9-ն էլ երեխա, 3 թոքաբորբի դեպք, 1-ը երեխա։ Սպիտակում 8 սուրճնչարական հիվանդության դեպք, որոնցից 6-ը երեխա, թոքաբորբի 13 դեպք, 6-ը երեխա։ Վանաձորում 26 սուրճնչարական հիվանդության դեպք, 21-ը երեխա, թոքաբորբի 22 դեպք, 10-ը երեխա։ Սուրճնչարական հիվանդություններով ստացիոնալ բուժում ստանում են այն ժամանակ, երբ դրա անհրաժեշտությունը կա, իսկ թոքաբորբով հիվանդների բուժումը կապված հիվանդության լարվածության մեծացման հետ անհրաժեշտության պատճառով բուժումը իրականացվում է անվճար։ Քաղաքացիները խորհրդատվություն կարող են ստանալ պոլիկլինիկաներում, իսկ անհրաժեշտության դեպքում ուղեգրվում են ստացիոնալ բուժման։ Պոլիկլինիկայում պիտի դիագնոզը հաստատվի, պոլիկլինիկայի կողմից ուղեգրվի առողջապահական կազմակերպություն։ Բոլոր պոլիկլինիկաները աշխատում են անվճար, բոլոր ստացիոնարները ստացիոնար բուժում իրականացնում են անվճար։ Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Ամբարյանը կոչ է անում բոլոր քաղաքացիներին հիվանդանալու դեպքում խոճապի չմատնվել, ինքնաբուժությամբ չզբաղվել և անպայման դիմել բժշկի։ Անհրաժեշտ է, որպեսզի դուք շատ արագ դիմեք ձեր թաղամասի սպասարկող տեղամասային թերապևտին, ընտանեկան բժշկին կամ մանկաբուժին, երեխաների դեպքում նաև մանկաբուժին, ձեր բուժական միջոցառումները իրականացնելու համար։ Իսկ ինչ վերաբերվում է վերջերը շրջանառվող խոսակցություններին, որ տեղատներում տեղորայքը թանկացել է, ապա տեղեկացնենք, որ նման տեղեկություն չկա։ H1N1-ի դեմ Տամիֆլու տեղորայքը հիվանդին նշանակվում է միայն բժշկի ցուցումով և միայն հիվանդությունը հայտնաբերելուց հետո։ Ես խնդրում եմ ձեզ, ոչ մեկը ինքնուրույն Տամիֆլու տեղորայք թող չստանա, առողջապահության բոլոր բժշկական հաստատությունները, առողջապահական
ապահոված են Տամիֆլու դեղորայքով։ Դիմեք առողջապահական կազմակերպություններ եւ պոլիկլինիկաներ եւ ստացիոնարներ։ Անհրաժեշտության դեպքում ձեզ կնշանակվի Տամիֆլու դեղորայքը եւ անվճար կտրամադրվի։ Առողջապահության նախարարի հրամանով հիվանդանոցային բժշկական օգնություն եւ սպասարկում պահանջող գրիպի վարակի հետևանքով առաջացած բարդությունների կապակցությամբ հոսպիտալացված Հայաստանի Հանրապետության բնակչության բոլոր սոցիալական եւ տարիքային խմբի պատկանող անձանց համար ստացիոնար բուժման փոխհատուցումն իրականացվում է պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնության եւ սպասարկման շրջանակներում։ Վաշա Մատենյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն ամենատարբեր խնդիրներով այսօր ընդունել է տասնյակից ավելի քաղաքացիների եւ որոշներին օգնություն հատկացրել։ Մարզի ղեկավարի մոտ այս անգամ գնացել են ոչ միայն խնդիրներով, այլև բարի լուրով։ Արթուր Նալբանդյանը հարսանիքի է հրավիրված։ Անի Հարությունյանն է մանրամասնում։ Մարզպետարանի նիստերի դահլիճում հերթական ընդունելությունն է այս տարվա առաջին ընդունելությունը մարզպետ Արթուր Նալբանդյանը սկսեց շնորհավորանքով։ Բարեմաղթանքներից գլխավորը սոցիալական կայունությունն էր։ Բնակիչները տարբեր խնդիրների լուծման ակնկալիքով եկել էին մարզպետի հետ հանդիպման։ Արթուր Նալբանդյանը հնարավորության սահմաններում փորձեց լուծում տալ բնակիչների խնդիրներին, սակայն վերջինների շարքում կային խնդիրներ, որոնք մարզպետարանի իրավասության սահմաններում չեն։ Սա մեր հերթական բնակության ընդունելությունն էր 2016 թվականի առաջին ընդունելությունը։ Պետք է ասեմ, որ հատկապես ձմռան ամիսներին հաշվի առնելով նաև կոմունալ վարձերի հետ կապված խնդիրները, հիմնականում հարցերը նույնն են եւ կրում են սոցիալական բնույթ։ Հնարավորինս փորձում ենք աջակցել մեր բնակչությանը, որպեսզի իրենք կարողանան այդ կենցաղային սոցիալական խնդիրները ինչ որ ձեւով լուծել։ Քաղաքացիների ընդունելությանը ներկա էր նաև Մարգահովիտ համայնքի խնամատար ընտանիքներից մեկի ներկայացուցիչը։ Տիկինը, սակայն, այս անգամ ոչ թե օգնություն խնդրելու, այլ մարզպետին հարսանիքի հրավիրելու էր եկել։ Մարզպետը մշտապես ուշադրության կենտրոնում է պահել խնամատար այս ընտանիքը։ Ընտանիքի մայրն էլ որոշել է, որ հարսանիքին պետք է հրավիրել իրենց լավագույն բարեկամներին։ Դե մարզպետն էլ այս ցանկում է։ Մարզի ղեկավարը նշեց, որ անպայման կգնա հարսանիքին ու նաև անհրաժեշտության դեպքում կաջակցի։ Նախադեպություն ունեցող երևույթի Հայաստանում առաջի խնամատարության առաջի երեխան։ Իսկ թե ինչ լուծում կստանա Գուգարք համայնքի հրդեհից տուժած ընտանիքների բնակարանային խնդիրը, մարզի ղեկավարը հստակ պատասխան չտվեց, նշելով, որ առայժմ պետք է սպասել, նախ պետք է պարզել հրդեհի պատճառները, հետո միայն որոշումներ կկայացվեն։ Ինչ վերաբերվում է հրդեհի պատճառներին, Արթուր Նալբանդյանը հույս հայտնեց, որ միտում չի եղել։ Ամփոփելով տարվա առաջին ընդունելությունը, մարզի ղեկավարը որպես խնդիրների հիմք առանձնացրեց սոցիալ-տնտեսական անկայուն վիճակը։ Եղանակային պայմանների հետ կապված խնդիրները եւս այս ամիսներին գլուխ են բարձրացնում։ Ուստի բնակիչները իրենց ներով պետք է դիմեն հասցեական, որպեսզի լինեն նաև լուծումներ։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպիսին է լինելու եղանակը, տեղյակի Անի Մարուկյանը, կարճատև դաթարից հետո եղանակային կանխատեսումներին է խոսքը տրամադրվելու, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն բարի լուրեր։Ես ինչ էի իրանում։ Ուզում էի քեզ ակնկալանեի, բայց ոնց որ չստացվեց։ iPhone։ Ահա։ 6։ Ահա։ Ճիշտ է, ես համակարգիչ էի ուզում, բայց iPhone-ի մասին երազում էի։ Ապրես։ Լյուքս մասնագիտացված խնուցրա։ Խնայեք ձեր ժամանակը։ Լուսատու։ Լամպերի եւ ջահերի հարուստ աշխարհ, որոնք առանձնանում են իրենց նրբաճաշակությամբ եւ դիզայնով։ Լուսատու։ Այստեղ դուք կգտնեք տարբեր ինտերիերներին համապատասխան լամպեր եւ ջահեր։ Լուսատու։ Ստեղծեք ձեր ուրույն ինտերիերը մեր առանձնահատուկ ջահերով։ Լուսատու։ Բա
Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Իսկ հանրապետությունում Լոռու մարզում եւ շրջաններում սպասվում է ձյուն, ձնախառն անձրև եւ անձրև։ Իսկ միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչեւ 6 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների Դաշիրում սպասվում է 8-ից մինչեւ 2 աստիճան տաքություն։ Ալավերդիում կդիտվի 1-ից մինչեւ 8 աստիճան տաքություն։ Սպիտակում սպասվում է 6 աստիճան ցրտից մինչեւ 3 աստիճան տաքություն։ Ստեփանավանում սպասվում է 9 աստիճան ցրտից մինչեւ 2 աստիճան տաքություն։ Վանաձորում կդիտվի 4 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան տաքություն, Մայրաքաղաքում 6 աստիճան ցրտից 4 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հունվարի 15-ի գիշերը եւ 19-ին շրջանների զգալի մասում 15-ից հերեկը Վայոց ձորում եւ Սյունիքում սպասվում են տեղումներ։ Լեռնային շրջաններում ձյուն, հովտային եւ նախալեռնային շրջաններում ձնախառն անձրև եւ անձրև։ Հունվարի 16-ից 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, 15-ի առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում 25-ից 30 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 16-ի գիշերը կնվազի 6-ից 8 աստիճանով, այնուհետև աստիճանաբար կբարձրանա 7-ից 9 աստիճանով։ Հանրապետության տարածքին այս պահին Սև ծովի շրջաններից մոտենում է հերթական ցիկլոնը, այս մասին հաղորդեց տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանը։ Ցիկլոնի ազդեցությունը մեր երկրում կզգացվի կեսօրից հետո, տեղումները կսկսվեն Շիրակից։ Ուշ երեկոյան եւ առաջիկա գիշերը երկրի ողջ տարածքում կլինեն առատ տեղումներ։ Լեռնային գոտիներում ձյան, նախալեռնային շրջաններում թատձյան, հովտային գոտիներում անձրևի եւ ձնախառն անձրևի տեսքով։ Վաղը առավոտյան տեղումները կդադարեն եւ կպահպանվեն միայն Վայոց ձորում եւ Սյունիքում։ Երևանում տեղումները կսկսվեն ուշ երեկոյան, սկզբում անձրևի տեսքով, իսկ հետո անձրևը կվերափոխվի թատձյան։ Վաղը առավոտյան ժամերից Մայրաքաղաքում նույնպես կլինի տեղումների դադար։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հունվարի 14-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Արագածոտնի մարզի Ապարան քաղաքում, Շիրակի մարզի Աշոտ եւ Ամասիայի տարածաշրջանում, Գյումրի քաղաքում եւ Ախուրյան գյուղում ձյուն է տեղում։ Դժվար անցանելի է Սոտք Քարվաճար ավտոճանապարհը եւ Վարդենիազ Լեռնանցքը։ Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը բաց է բացառությամբ կցորթիչով բեռնատարների բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշախտաների կիրառմամբ։ Վրաստանի Հանրապետությունում առկա ձնաբքի հետևանքով Բավրիա սահմանի անցակետը ժամանակավորապես փակ է։ Այսօր այսքանը։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։